Հոկտեմբերի 13-ին, 12-13 զանգ չունեինք, շատ անհանգիստ էինք։ Պարզվում է 13-ին մի քանի հաշվարկային միավոր գրад մեքենայի Հադրութի Մարտունու այդ տարածաշրջանում խփել են եւ 22 հոգուց միայն ինքն ու իր ընկերը չէին վիրավորվել։ Այդ բոլորին 20 հոգուն ինքը ընկերոջ հետ այդ մեծ անտառով հանել են, տեղափոխել են բոլորին։ Ու պատմում է իր ընկերը, որ զարմացած էր, որ բոլորը վիրավորված են ու իրեն երևի Աստված իրեն պահել է, որ գիտեր ընկերներին չէր թողի։ Հանել է, կապ ա տվել, բոլորը փառք Աստծո կենդանի են, առողջ են։ Այնուհետև այդպես մինչև վերջի օրը ինքը կռվել է մի գիշեր ու ցերեկ։ Առաջինը միշտ խրամատից դուրս է եկել, վերջինը միշտ ինքն է մտել, նույնիսկ այդ դեպքը պատահելու օրն էլ, եթե ինքը միշտ վերջինն է մտել։